հետաքրքրվեք նաև Քարոզ Արշավին, մասնակցեցի քաղաքացիական պայմանագրի մի շարք հայտարարություններ էի կարել, որոնք քննարկման առարկա էին դարձել, մասնավորապես նաև որ ոստիկանապետ լինելու այս հավակնությունների հետ կապված։ Դե ոստիկանապետի հավակնության հետ կապված հայտարարություն չէ, ուղղակի հարցազրույց էի տալի, լրագրողը տենց հարց հրճնցրեց, որի պատասխանը տվել է։ Դա այն էր, որ ժամանակին, այսպես ասած, մեր շրջանակում, երբ խոսացել ենք, ես միշտ մեր ընկերների մեջ ասել եմ, որ ես պետքա ոստիկանապետը լինեմ, երբ որ ինձ հարց են տալի, թե ինչի համար, որովհետև ես խորապես համոզված եմ, որ ես այդ, այսպես ասած, համակարգի բնույթը ու էությունը շատ լավ պատկերացնում եմ ու պատկերացնում եմ այն, թե ինչպեսին պետք լինի ոստիկանությունը Հայաստանի Հանրապետությունը։ Նա բավարարում է ձեզ ոստիկանապետի ոստիկանության աշխատանքը, թե ոչ։ Ըստ երևույթի չի կարա բավարարի, քանի որ բազմաթիվ թերություններ կա, ինչ թվում է դուք եք տեսնում, դա հանրությունից արձագանքներ կա, բայց հույս ունենք, որ այդ համակարգը ավելի ակտիվ կսկսի աշխատել, ավելի արդյունավետ։ Բավարարում, որովհետև հիմա ոստիկանապետը այն անձն է, որ ժամանակին հա նաև այս քաղաքական թիմին շատ ներկայացուցիչների իրավունքները ոտնահարել։ Ինձ չի թվում, որ թե խնդիրը անձի մեջ է, ասես թե ավելի շատ խնդիրը այդ համակարգային մտածելակերպի մեջ է, որովհետև Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը 20-30 տարվա համակարգա, որը ըստ երևույթի այս նոր իրավիճակում իմ պատկերացմամբ դեռ չի կարողացել հարմարվի այս նոր Հայաստանի մտածելակերպին, ոճին ու իրողություններին։ Նախկինում բավականին ակտիվ եք եղել, այսպես ակտիվիստ եք եղել, բերմանել եք ժամանակին ենթարկվել, գուցե Օսիպյանի հետ կապված ձեր վերապահումները դրա հետ են կապված։ Ոչ մի քիչ, պարոն Օսիպյանի հետ շատ բարեդրացական հարաբերություններ եմ ունեցել, անգամ այն ժամանակ, երբ որ պարոն Օսիպյանը հրաման են տալի ինձ բերման ենթարկելու ոստիկանություն, այդ նույն հարաբերությունները ես պայծառությամբ ես իր հետ ունեմ։ Իրան նկատմամբ միշտ հարգանքով եմ վերաբերվել։ Շատերը նաև սկսեցին քննադատել ձեր քննադատությունը վարչության անդամի հետ կապվելով, սոցցանցում հիմնականում հայախառն էսպիսի գրառումներ եք կատարել եւ այսպես քաղաքական տիրույթ տեղափոխվելը ճիշտ չեն համարել։ Ինչպես կարձագանք եք այսպիսի Ես ձեզ երկու մասի կարամ մասով կարամ պատասխանեմ։ Առաջինը, ժամանակին հայախառն քննադատություն հնչեցնելը ուղղակի ալենտրանք չէր թողնում, որովհետև նախկին իշխող ռեժիմի օլիգարխիկի հետ ամեն ինչ պարզ էր ու դա ուղղակի փաստացի արձանագրում էր, բայց ես ես վերջերս ծառայել եմ զինված ուժերում, իսկ զինված ուժերը տեսանկյունից ինձ ահագին փոխել են։ Հավանական թե քննածուներից նախագահի վարչության նաև ձեր անունն է շրջանառվում Արարայիկ Հարությունյանի և Սուրեն Պապիկյանի հետ։ Սա ինչքանով է իրատեսական և դուք ձեզ տեսնում եք վարչության նախագահի պաշտոնում։ Ես ինձ տեսնում եմ վարչության նախագահի պաշտոնում, բայց ըստ երևույթի ես պետքա կուսակցության ներսում պատվիրակների մեջ բավականաչափ դա իմ տեսանկյունից բավականաչափ վստահության քվե ստանամ, այսինքն լեգիտիմություն ունենամ, որ կարանամ նման հայտ առաջարկեմ։ Հույս ունեմ։ Խնդիրը հենց դրա մեջ է, մենք կարող ենք նաև ինքնաառաջադրվենք, կարող ենք նաև մեկնումեկը մեզ առաջադրի, եթե ես, ինչպես ասեցի, բավականաչափ լեգիտիմություն ստանամ, միանշանակ ինքնաառաջադրվեմ։ Ձեր գրառումներից մեկը, որը վերաբերվում է տարիներ առաջ Հրանտ Մարկարյանի կողմից ձեզ ծեցելու պատվեր տալու մեջ, այդ գործը հիմա ինչ փուլում է, առ 30 եղել։ Այդ չէ, դուք չեք դիմել ոստիկան։ Այդ գործը այն ժամանակ կարճվել է, այս փուլում ես պետքա նամակով դիմեմ գլխավոր դատախազին, որպեսզի ինչ-որ ընթացակարգ վերաբացվի, ինչ որ պատրաստվում եմ առաջիկայում անեմ։